ձերբակալվել է եւ կարանավորվել է անհիմն եւ շինցու քրեական գործի շրջանակներում։ Այդ գործը շինցու է եւ քրեական հետապնդում է։ Նարեկ Մալյանը ձերբակալվել է եւ կարանավորվել է այն բանի համար, որ արտահայտել է իր կարծիքը, նաեւ դատական վարույթի ընթացքում կարող ենք լսել, հասկանալ շինցու լինելու բոլոր բաղադրիչները։ Այդ բաղադրիչները մեզ մտնում են դուժողների չգոյությունը, այդ նյութի մեջ ներառվում են բոլոր այն աբսուրդային մեղադրանքները, որոնք դատախազության կողմը մեղադրում են Արեկ Մալյանին։ Հայաստանի Հանրապետությունում չկա խոսքի ազատություն, Հայաստանի Հանրապետությունում մարդկանց ազատ խոսքի համար կալանավորում են կամ Արմեն Գրիգորյանի օրինակով սպանում են, բայց ինչպես տեսնում եք, մարդիկ, ովքեր խոսում են Նիկոլ Փաշինյանի թրքահպատակ ռեժիմի մասին, այդ մարդիկ կալանավորվում են, ձերբակալվում են տարբեր տեսակի ռեպրեսիաների ենթարկվում, բայց մենք այստեղ ենք ասելու, որ մենք չենք լռելու, մենք չենք ընդգրկելու եւ չենք հանձնվելու, կանգնած ենք եղել եւ կանգնած ենք լինելու բոլոր այն մարդկանց կողքին, ովքեր սպասարկում են Հայաստանի Հանրապետության եւ Արցախի հայկական օրենսդրությունը։ Պոն Պանելյան, Արմեն Աշոտյանի վերջին դատական նիստի ժամանակ մեղադրող դատախազը նշեց, որ Հայաստանի Հանրապետությունում կան գերատեսչություններ, որոնք կարող են Հայաստանի եւ Արցախի անվտանգային շահը ներկայացնել միջազգային հարթակներում, եւ դրանով պայմանավորեց Արմեն Աշոտյանի չմեկնելը ԵԺԿ նիստի ներքինավորման։ Տեսանք, որ Նարեկ Մալյանին ազատ արձակելու տարբեր միջնորդություններ եւս մերժում են, որոնք են այս իշխանությունների մտահոգությունները, դատական համակարգի մտահոգությունները, եւ որքանով են օբյեկտիվ, եւ արդյոք կան Հայաստանի Հանրապետությունում ձեզ գերատեսչություններ, որոնք սպասարկում են Հայաստանի Հանրապետության եւ Արցախի շահը, մասնավորապես Արցախի Հանրապետության շահը միջազգային հարթակներում, եւ որոնք են դրա ուղղությամբ։ Արմեն Աշոտյանը մաս է կազմում այն թիմի, որի ղեկավարը երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը ներկայացրել է Հայաստանի եւ Արցախի աշխարհի ամենաբարձր անդամներում եւ ներկայացրել որպես անկախ հանրապետություններ եւ Արցախի ժողովուրդը ինքնորոշվելու իրավունքի ունեցել Արմեն Աշոտյանի թիմի ներկայացրած բոլոր փաստաթղթերում, բոլոր բանակցային գործընթացներում։ Արմեն Աշոտյանը չլինելով պաշտոնյա անգամ, ավելի շատ էր կարողանում Հայաստանի Հանրապետության համար օգտակար գործունեություն ծավալել իր միջազգային կապերը օգտագործելով, քան այս իշխանությունները, արտգործնախարարությունը եւ բոլորը միասին վերցրած։ Արմեն Աշոտյանը եւս կալանավորվել է, ձերբակալվել է շինցու քրեական գործի հետևանքներով, այսօր անազատության մեջ է, այդ իրականության բարձրաձայնման համար, քանի որ Արմեն Աշոտյանի համար Արցախը հայկական է, իսկ Նիկոլ Փաշինյանի համար Արցախը ադրբեջանական է, եւ մենք ունենք խիստ տարբերություն ընկալումների եւ մեր պատկերացումների մեջ ապագայի տեսլականի վերաբերյալ, քանի որ Արմեն Աշոտյանը խոսում է հայկական օրակարգի մասին Հայաստանի եւ Արցախի վերաբերյալ, Նիկոլ Փաշինյանը եւ իր խմբակը խոսում են Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության թրքական եւ վիլայետ դառնալու ուղղությամբ տարվող քայլերն են նրանք առաջ մղում, իսկ Արմեն Աշոտյանը եւ մենք քայլեր են ձեռնարկելու, որպեսզի Հայաստանը չվերածվի թուրքական վիլայետի, Հայաստանի Հանրապետության կառավարիչները ամեն ինչ անում են, որ խաղաղության փողի տակ հանձնեն նաեւ Հայաստանի սուվերեն հատվածները, ոնց որ վարվել են Արցախի Հանրապետության հետ։ Շնորհակալ եմ։